Բնական և երաժշտական դրամադրությունը մենք փորձում ենք ապահովել մեր եթերից հատուկ ձեզ համար, քանի որ այսօր հունվարի 1-ն է, օրը 3-7-ի և բնականաբար 2013 թվականը պետք է դիմավորել բարձր դրամադրությունով։ Այդ իսկ պատճառով մենք հիմա կդիտենք տեսահոլովակը։ Զուլֆում քեզ հոգի սրտ մուրը Եվ մուր քեզ սիրով տխրագի Պատասխան չկա հույսին զուրը Մի ուրիշ ներ տոնել
մեր երկի սեշարոնակ իմանոշի միակ կեզ դով եմ ես միայն ապրում ու շնչում ու շուրտերի ծամում մեր հոմ ու շնչում դու իմ սիրո արև իմ բերգրակ իմանոշի միակ իմանոշի միակ դու իմանոշի Եվս մեկ տոնական գովազդներ եթերում, որից հետո մենք կրկին կվերադառնանք մեկ տաղավար և կշարունակենք մեր եթերը իմ հյուրերի հետ, մնացեք մեզ հետ։ Հաղորդման հովանավորներն են։ Սիրելի հեռուստադիտողներ, եւս մեկ անգամ ողջունում եմ ձեզ եւ եւս մեկ անգամ շնորհավորում եմ ձեզ մաղթելով ամենալավն ու բարին եւ հուսանք, որ բոլոր մեր երազանքները կիրականանան հենց 2013 թվականին։ Ուզում եմ նաեւ ողջունել եւ շնորհավորել բոլոր մեր հայրենակիցներին, ովքեր գտնվում են թե մեր երկրում, թե ցավոք սրտի մեր երկրից դուրս, առողջ եղեք եւ կարեւորը երջանիկ, եւ հուսանք, որ երբեւե բոլորդ կվերադառնանք մեր հայրենիք եւ մեր հայրենիքը կլինի առավել ամուր։ Իսկ այսօր իմ ամբողջ օրվա ընթացքում իմ եթերի ընթացքում ես նշեցի, ինձ հետ կլինեն Կարապետյանների ընտանիքը և Գեղամա համույթը, իսկ այս պահին ես հնարավորություն ունեմ զրուցելու Կոնստանտին, Գևորգ և Մկրտիչ Կարապետյանների հետ։ Բարի լույս։ Բարի լույս։ Շատ շնորհակալություն, որ դուք տոնական գիշերից հետո արթնացել եք և առավոտ կանոք եկել եք մեզ մոտ, ինչպես դիմավորեցիք և ինչպես է ձեր տրամադրությունը։ Նկարը ջան, բնականաբար մեր տրամադրությունը շատ-շատ լավ է, որովհետև նոր տարին բոլորիս համար ընդհանրապես աշխարհի համար լավ տրամադրություն, բնականաբար մեր համար, որ ձեր հետ ենք, ձեր TV-ում ենք, իսկ ընդհանրապես երաժշտի տրամադրությունը միշտ բարձրացնում, որովհետև երաժշտի տրամադրությունը բարձրացնում։ Ինչ հաճելի։ Ես ասեմ, որ ես առավել ուրախացա, երբ իմացա, որ դուք եք լինելու այստեղ մեր եթերին, որովհետև անցյալ տարին ես ևս դիմավորեցի ձեզ հետ և ասեմ, որ բավականին բարեհաջող տարի էր և հուսանք, որ 2013-ն էլ հաջող կլինի բոլորիս համար։ Նաև ուզում եմ իմանալ, ինչպես դուք ամփոփեցիք 2012-ը, ինչ հաջողություններ ունեցաք և բնականաբար անպայման կխոսենք, թե ինչ նորություններ կան 2013-ին, ի դեպ ասեմ սիրելի հեռուստադիտողներ, որ մենք այսօր ունենալու ենք նաև տեսողովակի պրեմիերա, որի մասին կխոսենք քիչ հետո և որը կներկայացնեն իմ հյուրերը։ Այսպիսով, ոնց եք դուք ամփոփում 2012-ը և ինչ սպասելիքներ ունենք։ Մինչև ամփոփելը, ասես, միամուր ուժերով շնորհավորենք մեր ազգի նոր տարին։ Ես ուզում եմ, որ վերջում շնորհավորեք, բայց կարող ենք և սկզբից շնորհավորենք, միանգամից։ Այո, շնորհավորում ենք ամանորը մեր ազգի, մեր ամբողջ աշխարհի և առավել ևս մեր ազգի նոր տարին և Սուրբ Ծնունդը։ Եվ այսպես կարող եմ ասել, փոխանցենք Գևորգին և Մոգուչին, հետո նրանք շարունակեն։ Շատ լավ։ Բնականաբար ես էլ եմ միանում շնորհավորանքներին և բոլորի Կարանեջան ձեր նոր տարիներ մանորել եմ շնորհավորում, ընդհանրապես մեր ամբողջ աշխարհի հայերի և ամբողջ աշխարհի մարդկանց եմ շնորհավորում և ինչ վերաբերում ամփոփմանը, տարվա ասեմ շատ, ոնց որ Կարանեջան դուք ասցիք, տարին սկսեցիք իրար հետ, ձեր համար էլ լավ տարի եղել, մեր համար էլ լավ տարի եղել, հիմա այս 2013 թվականն ենք իրար հետ սկսում, ուրեմն ասեմ 2012 թվականը շատ լավ տարի էր, որովհետև դե արդեն դուք էլ ասեցիք, որ նորություններ եղան, իսկ ոնց որ արդեն ձևավորվեց ինչ-որ մի հատ խումբ, հա, ու այդ խմբով հիմա 2013-ին, 14-ին և աստված առաջ ոնց որ, ոնց ասեմ, բարի գործ ենք բանը։ Շատ ուրախ եմ, որ 2013-ի հենց առաջի եթերը սկսել ենք գործնական և միանգամից ներկայացնում ենք աշխատանք, նոր աշխատանք, ես շնորհավորում եմ ձեզ, քիչ հետո ավելի մանրամասն կխոսենք այդ ամենի մասին, բան Մկրտիչ նաև ձեր մաղթանքը։ Ես էլ եմ միանում շնորհավորանքներին, ուզում եմ շնորհավորել իմ ժողովրդի, իմ սիրելի ժողովրդի նոր տարին, ցանկանում եմ առողջություն, բարեկեցություն, ուրախություն, ես վստահ եմ, որ այս տարի շատ լավ պետք է լինի մեր հայ ազգի համար, ողջ լինել, առողջ լինել, շնորհավոր նոր տարին և գալիք Սուրբ Ծնունդը։ Շատ շնորհակալություն, ինձ թվում է, որ մենք բոլորս միահամուռ ուժերով հաղթահարեցինք 2012-ի աշխարհի վերջը, դա նշանակում է, որ մենք դեռ երկար կապրենք և հնարավորություն ունենանք ստեղծագործելու։
նոր եմ ծնվել այս տարի, որովհետև աշխատի վերջամսի 21-ին էր, իսկ իմ ծնունդը ամսի 22-ին էր, աշխատի վերջից հետո առաջի մարդն եմ, որ ծնվել եք, շնորհավորում ենք մենք ձեզ նաև, եվ այս շնորհավորանքներին բնականաբար կմիանան մեր երաժիշտները, լսենք նրանց կողմից մատուցած մեզ Ամանորյանը, վերը երաժշտությունը շատ լավ, որ նրանք հենց հիմա կկատարեն, հետո վերադառնանք և շարունակենք մեր զրույցը։ Սիրելի հեռուստադիտողներ, ինչպես տեսնում եք, իմ հյուրերն են Կարապետյանների ընտանիքը, ես ուզում եմ եվս մեկ անգամ